մի հատ բան ասեմ։ Մտածում եմ կարողա հարսանիքը Հունաստանում անենք։ Ես զգում էի, որ ձեզանից մեկին անպայման հանդիպելու եմ, բայց որ այսքան շուտ մենք չենք պայմանավորվել, որ դուք էլ երբեք հետ չեք գալ։ Չի բացում դուռը, արդեն անհանգստանում եմ։ Հանգիստ, կասեն կբացեն։ Կա ինչ-որ բան, որ ես պիտի իմանայի, բայց ինչ չես ասեմ։ Եթե ես հարցը տալիս եմ, ուրեմն պատասխանը գիտեմ, չէ՞։ Ես ուզում եմ դու ասես։